سیلی آشکی افتنه یکی گفتننگ هینگرور دسارانون میر آنسازه առաջին թեման, որ կուզենայի մենք կրկնենք թվի գրի առներն է, թվանշաններով գրել հետևյալ թիվը. 56 միլիարդ 147 միլիոն 14 մեկ թիվ և երկրորդը 1 միլիոն 112 հազար 8 գրում ենք պատրապես այս թվերը. Հաջորդը համեմատել այս թվերը 256 միլիոն 344.009 և 256 միլիոն 344.030 համեմատում դնում եցի փոքրի կամ հավասարման նշան։ Հաջորդ թիվը 325.102 և 32.150 դնում եք նորից մեկի փոքրի կամ հավասարման նշան։ Հաջորդը գրեք քառանիշքի, որը մեծ է 9987-ից և վերջանում է 6-ով։ Մի քառանիշքի է գրում, որը մեծ լինի 9987-ից և վերջանա 6-ով։ Հաջորդը, որ թիվն է, որը 96325-ով մեծ է 26324-ից։ Դա որ թիվ 562120-ը քանիսով է մեծ 14325 թվից։ Դն 25225 թիվը քանիսով է փոքր 25885 թվից։ Տեսնում եք, որը քանիսով է մյուսից մեծ կամ փոքր, և մյուսը ոչ։ Հաջորդը, արկղում կա 62 կիլոգրամ խնձոր, որը 18 կիլոգրամով ավելի է զամբյուղի խնձորից, որքան խնձոր կա արկղում և զամբյուղում միասին։ Վերջինը, տրված է MNQ եռանկյուն, MN-ը հավասար է 13 սանտիմետր, MQ-ն 2 դեկիմետրով մեծ է MN-ից, MQ-ն 5 սանտիմետրով փոքր է MQ-ից։ Գտնել եռանկյան պարագիծը։ Պարագիծ ասածը դուք գիտեք, որ դա եռանկյան բոլոր կողմերի գումարն է։ Այսինքն գտնում եք բոլոր կողմերը և գումարը։ Ուշադրություն դարձրեք, միտը սանտիմետր է, միստեղում դեկիմետր։ Պետք է բոլորը լինեն նույն միավորային համակարգում, կամ պետք է շատ ուշադրություն լինեք այս մասին։ Շնորհակալություն, կհանդիպենք։